Hand hast, je wird vorher von Füßen kommen. Amen. Ein Wort aus das Amen, Jamana Karohanume, ihr Anrajest Markans Pantrelu Göttner, Parsbana. Աստված միշտ կարողանում է գտնել մարդկանց։ Մենք հիշում ենք Եղիայի պատմության մեջ, երբ որ Եղիան այս կողմ ու այն կողմ էր ընկնում, ասում էր, մենակ ես եմ մնացել, քո բոլոր մարգարեներին կոտորել են։ Էս ինչ կյանք է, էս ինչ հավատքի կյանք է։ Աստված տարօրինակ բաներ է ասում Եղիային։ Ասում է, ես 7000 մարդ ունեմ։ Աստված մարդիկ ունի, եւ այդ 7000 մարդիկ բնավ բահաղին երկրպագություն չեն արել, սրանք Աստծո համար առանձնացված մարդիկ էին, եւ Եղիան այն ժամանակ ամենամեծ հոգևորն էր, Աստծո մարգարեն, եւ Եղիան չգիտեր, որ 7000 մարդ կար Իսրայելում, ինքը մտածում էր, ինքը միայնակ է մնացել, մենակ ինքն է։ Ուրեմն, սիրելիներ, ժամանակ առ ժամանակ մենք միշտ պետք է մեր մտքի մեջ ունենանք, որ Աստված իր ժողովուրդը ունի, Աստված իր սրբերը ունի, Աստված իր իմացած, իր պետք եղած մարդկանց միշտ ընտրում է և օգտագործում իր փառքի համար։ Դրա համար եկեղեցու այսօրվա առաջին ընթերցելիքը առակած գրքից է։ Առակած 31 գլուխ 29 տունը ասում է. «Շատ աղջիկներ առաքինի եղան, բայց դու ամենից գերազանցը եղար»։ Վայելչությունը սուտ է, գեղեցկությունը ունայն է, սակայն տերոջ մե վախցող կինը պիտի գովվի, տվեք նրան իր ձեռքի պտուղեն, ու անոր գործերը դռներու մեջ պիտի գովեն սանիկա»։ Սա շատ կարևոր հարց է։ Շատ աղջիկներ առաքինի եղան։ Մենք մենակ վատ բաներն ենք տեսնում։ Երբեմն մեր կյանքի մեջ, մեր ընտանիքի մեջ, մեր ընկերակցության մեջ, մենք երբեմն դժվարանում ենք բաներ տեսնենք, լավ բաները։ Մենակ վատերն ենք տեսնում։ Մենք վատերը մեզ նեղություն են տալի, վատ իրադարձությունն ու վատ դեպքը մեզ անհանգստացնում է, և մենք չենք կարողանում իրականությունը գնահատել։ Տեսեք ինչ է ասում Աստծո խոսքը. «Շատ աղջիկներ առաքինի եղան, բայց դու, Աստվածամայր, ամենքից գերազանցը եղար»։ Այսօր պատմությունը պիտի սկսենք մի ավանդությունից։ Աստվածամոր ծնողների անունը Աստվածաշնչում չի գրված, բայց հասկացվում է որոշ բան, ավանդությունն ասում է, որ նրա ծնողների հայրը Հովակիմ էր անունը, մայրը Աննա էր։ Եվ սրանք տարիքն առած երեխա չունեցող մարդիկ էին։ Եվ սրանք տարօրինակ աղոթք են անում։ Ասում են, Տեր Աստված, այս աղոթքը կոչվում է նվիրման աղոթք։ Ես թե անհավատ ժամանակս, թե քրիստոնյա դարձած ժամանակս, հանդիպել եմ մարդկանց, ովքեր այսպես նվիրման աղոթք են արել, մի բան չեն ունեցել, և անկեղծորեն աղոթք են արել, ասել են, Տեր Աստված, եթե այս բանը ունենամ, քեզ կնվիրեմ։ Մարդ էլ կա ունեցելա, չի նվիրե։ Բայց սրանք առաջի աղոթքը ասում են, մեզ երեխա տուր, Տեր Աստված, եթե երեխա տաս, այս երեխան քեզ ենք նվիրելու։ Եվ երբ որ երեխան ծնվում, անունը Մարիամ են դնում, կատարում են առաջին նվիրման քայլը։ Ասում են, Տեր Իսուս Քրիստոս, Տեր Աստված, այս երեխային քեզ ենք նվիրում։ Այս նվիրման քայլը շատ կարևոր է։ Եվ ես ասեմ, որ շատ հավատացյալներ կան, ովքեր նվիրման աղոթք են անում Աստծոն, անկեղծ են անում, բայց չեն կարողանում հարատևել։ Այդ պահից դրդված, այդ իրավիճակից դրդված, իր սրտի մեջ եղած խառնակությունից դրդված, անկեղծորեն իրենց նվիրում են Աստծո,
բայց չեն կարողանում դա կատարել։ Հրեական օրենքների համաձայն, Մովսեսի օրենքների համաձայն 40 օրական տղամարդը, որ արգան դեր բացում, հիշում եք, ոդի տարվեր տաճար, բայց սա աղջիկ է լինում։ Ուրեմն, իվես նվիրումը ոնց է դառնում։ 3 տարի երեխային կերակրում են։ 3 տարի հետո երեխայի ձեռքից բռնած ուխտով գնում են Աստծո տաճար եւ նվիրաբերման կարգ են անում։ Այդ աղջկան նվիրում են տաճարին։ Սա ավանդությունն է եւ հրեական օրենքների համապատասխանը։ Նվիրաբերումից հետո այս երկրորդ նվիրաբերումն է։ Նվիրաբերումից հետո երեխուն ձեռքը բռնած տուն են տանում։ Այս անգամ այդ երեխին այլևս իրենց երեխան չի։ Աստծոն նվիրված երեխա ժամանակավոր պահում են մինչև 7 տարին լրանալը։ 7 տարին, երբ որ լրանում է, երրորդ նվիրաբերումն էին անում։ Երեխային տանում են թողնում տաճարը։ Մենք չգիտենք, թե ոնց էր եղել, բայց մի բան հաստատ էր, որ այդ ժամանակ, երբ որ Աստվածամոր կամ Մարիամի 7 տարին լրանում է, նրա ծնողները անկեղծ ձևով այդ նվիրումը Աստվածամոր տաճարին կատարում են այլևս երրորդ անգամ։ Ուրեմն 4 տարի երեխային պահում են, որ ես իրենց երեխան չի, Աստծո երեխենա, Աստված քահանապետը հրեա ժողովրդը հանձնել է իրանց, որպեսի տերություն անեն։ Երբ որ լրանում է 12 տարի, սրան տաճարից հանում էին։ Հրեաները մտածում էին, որ 12 տարեկանից հետո արդեն, ոնց ասեմ, շատ-շատ մեծ է երեխան։ Եվ սրանց տուն էին ուղարկում։ Հայտնի է, որ տարօրինակ բաներ էր եղել, որ սրա երեխի ծնողները մեծ էին եղել կամ ինչ-որ բանից մահացել էին, եւ ինքը գալիս է իր բարեկամների տունը։ Որոշ ժամանակ հետո նշանվում է Հոսեփ անունով մի մարդու հետ։ Տաճարի մեջ հետաքրքիր օրենք կար։ Սրանք կույսեր էին, որոնք իրենց կյանքը նվիրում էին Աստծո, սպասելով են երջանիկ հույսին, որ պիտի հայտնվեր։ Որովհետև բոլոր հրյաները ծննդոցի առաջի գլուխները անգիր գիտեին։ Բայց այդտեղ ինչ էր գրած։ Դեռ գրած էր, որ ահակույսը պիտի կրտանա, չէ՞։ Կանոնիս ձևով ինչ էր գրված։ Գրված էր ես կնոջ սերունդ պտիլնի։ Կնոջ սերունդ չի նա։ Բայց գրած էր պտիլնի, եվ այդ կնոջ սերունդը պտի ջախջախի օձի գլուխը, սատանայի գլուխը ջախջախելու մեկ հնարավորություն կար, երբ որ աշխարհ գար կնոջ սերունդը։ Մենք մի քիչ հետո կտեսնենք, որ Հովսեփն էլ, Մարիամն էլ գիտեին, որ իրենցից ծնված է, իրենց մեջ եղողը Աստծո Քրիստոսն էր, Աստծո օծյալը, կամ հայերեն ավելի ճիշտ ասած տիեզերքը արարող Աստվածը նույն ինքը հետև էր։ Ուրեմն, շատ հետաքրքիր այս գաղափարը ունեին, ոնց որ հրեական ավանդույթը Մարիամին դուրս էր գրել, որ այլևս չի կարա որպես կույս այդ մարգարեությունը իր միջոցով կատարվի։ Շատ կարևոր է, սիրելիներ, որ մենք Աստծուն անկեղծ նվիրված մարդիկ ենք։ Չլնի մեր խելքով, չլնի ավանդությունով Աստծո ճշմարտությունը ստի հետ փոխենք։ Մեր կյանքի մեջ էլ ըլնում են դեպքեր, իրադարձություններ, երբ որ կարծես, թե այդ ձին իրա սանձերը կորցրած ծարս առնում և չենք կարողանում զսպենք։ Մենք Քրիստոսով պետի կարողանանք մեր հին մարդը սանձել, Քրիստոսով պետի կարողանանք այդ հին մարդու հախից գալ Քրիստոսի խաչի միջոցով։ Ես Աստվածամոր ես նվիրման համար մի բան ուզում եմ ասեմ ու շարունակենք։ Մենք չպետք է մեր նվիրումը
Mitzevi, espes karatsnenk u thovenk mna. Մենք դի շարունակական ու հարատև լինենք։ Այս վերջի տարիները սրտիս մեջ շատ Աստված անհանգստություն էր դրել մեր ազգի համար։ Եվ ես տեսա մեր ազգի հիմնական թերությունը։ Մենք էմոցիոնալ բռնկվող ազգ ենք։ Եվ հարատևելու հատկություն, ընդունակություն չունենք։ Մասնավոր հայ տղամարդիկ շուտ հուսահատվում են։ Չեն կարողանում հարատևել։ Նայեք ֆրանսիական հեղափոխությունը։ Ինչ լավ էր, ազատություն եղավ, վերկացան բուրժուաներին, կոտորեցին, սաղի վզերը կտրեցին, Ֆրանսիան դառավ ավելի աղքատ, ավելի սոված։ Առաջ եկավ այդ Ռոբեսպիերը, սաղին մորթել տվեց, ով որ լավ գրագետ էր, ով էր գիտնական էր, ով որ կարող էր իրան քննադատել, բոլորին մորթել տվեց։ Բայց ֆրանսիացի տղամարդը պայքարեց, սրանք կռվեցին, եւ այսօր ունեն մի երկիր, չկտախ մի երկիր, մի օրինակ բերեմ։ Մեր ծանոթներից մի աղջիկ գնում է Ֆրանսիա, 3-4 տարի հետո գալիս, ասում են, հը, ո՞նց է Ֆրանսիա, ուրեմն Փարիզի հյուսիսի քաղաքներից մեկում են, անաստված աղջիկ են, Հայաստանում ըլնում է, որ լրիվ անաստված է, ի՞նչ հետաքրքիր վկայություն տվեց, սաղ ջանս փշարտավոր է, ասում ենք, հը, ո՞նց է այդ երկիրը, ասում ենք, քա զարմանալի երկիր է, ում տենում ես, ուզում ենք ես մի լավություն անել, ասում անկախ ինձնից, մի քանի տարի մնալուց հետո ես էլ, ում տենում էի, ասում են, ի՞նչ լավություն անեմ այդ մարդու, տեսեք ինչ երկիր են սարքել։ Սա շատ լուրջ բան է, ֆրանսիական ժողովրդի տղամարդկանց հարատևությունը սենտիմենտալ չլնելը, հապա այդ պայքարի մեջ հարատևելը, նայեք հեղափոխություն են արել, չէ՞, հեղափոխության ժամանակ, ոնց որ միսը եփում ես, որ այն լիքը սենց բաներ ա, քրքուրներ ա, չէ՞, այդ քրքուրները միսը չեն, ոչ էլ մեր ուտելիքն են, մեր ժողովրդը քյաֆ ա, չէ՞, բանով շերեքով խանում գցում են, այսօր մեր հետ չափը դրեցինք մեզ կերակրում, հոխանակ դրած հանեինք ու շպրտեինք, այսօր չափի երկիր են կարում, թրքովի երկիր, ինչի ձևես տալի պայթումա, հոխանակ կարողանայինք հարատևեինք, ուրիշների սխալների վրա սովորեինք, ուրիշների ճշտից ոգևորվեինք, մենք չկարողացանք այս բանը անել, որտեղ մեր սրտի խորքում, մեր մտքի խորքում մենք շատ էինք սիրում անաստվածությունը։ Այո, շատ կարևոր է աստվածածնի մի քանի հանգրվանները, որ այսօր իր ծննդյան օրվա արդիվ ուզեցինք մենք քննել։ Այս փաստը պարզ է, որ աստվածամորը անձամբ աստված ընտրեց, աստված մանեկավ, աստված մարդու սրտերը քննող աստվածը, մանեկավ, այդ սիրտը գտավ հուժարական և իրեն օրհնեց, և իր միջոցով տիեզերքը օրհնվեց իրեններ։ Ես ասեմ, աստծո բնությունը նույնն է, այսօր կապ չունի դու քանի տարեկան ես, կապ չունի թե դու ինչ ես աշխատում, կապ չունի գործ ունես թե չէ, կապ չունի ընտանիքդ ոնց է, աստված այսօր էլ մարդ է մանգալի, որ այդ մարդը սիրտը ուղիղը լի նկատմամբ, վերցնի այդ մարդուն և իրա փառքի համար օգտագործի, աստծո ծրագիրը նույնն է սիրելին էր, աստված չի փոխվում, աստծո ծրագիրը անփոփոխ ու հավիտենական է, և աստված ուզում է մեզ երկնային օրհնություններով առատությամբ օրհնվի։ Հիշում եք առաջին հանգրվանը, որ ուզում եմ խոսեմ, շատ հետաքրքիր է, Մաթեոս Ավետարանի մեջ ասում է, աստվածամայրը Սուրբ Հոգուց հղացված գտնվեց,
Եթե դուք հանդիպում եք մի քրիստոնյայի, որ ասում է ես քրիստոնյայ եմ, եւ աստվածամայր կամ տիրամայր անունը չի ուզում գործածի, այդ մարդուց մի քիչ հեռու մնացեք, վտանգավոր մարդ է, ով է այդ մարդը, չգիտեմ ով է։ Ինքը ինքնահնարք կրոն ունի, որ կոչվում է քրիստոնեություն։ Աստվածամայր կամ տիրամայր դավանությունը առաջինը Ելիսաբետը արեց։ Ասեց, ես ինչ բան է, իմ տիրոջս մայրը, իմ տիրամայրը ինձ մտա եկել։ Մենք պետք է զգուշ մնանք ասես մարդկանցից։ Սրանց, որ պեղումներ ես անում, մեջտեղից անհավատություն կամ գեշ հավատքի կրոնական կամ գեշ քարոզության նշաններ են դուրս գալի։ Ուզում եմ մի քանի տող կարդամ Ավետարանից։ 6-րդ ամսամեջ Գաբրիել հրեշտակը Աստծուց գրկվեց Գալիլեայի մի քաղաքը, որի անունը Նազարեթ էր, կույսի մարդու նշանված, որի անունը Հովսեփ էր, Դավթի տնից, այն կույսի անունը Մարիամ էր։ Հրեշտակը նրան գնալով ասեց. «Ողջույն քեզով շնորհընկալ կույս, Տերը քեզ հետ է, դու կանանց մեջ օրհնյալ ես»։ Մարիամը նրան տեսնելով, նրա խոսքի վրա շփոթվեց, ինքն իրեն մտածում էր, թե ինչպես պիտի, ինչ պիտի լինի այս ողջույնը։ Հրեշտակը նրան ասեց. «Մի վախեցիր, Մարիամ, ոտև Աստծուց շնոր գտար, ահա պիտի հղանաս, որդի պիտի ծնես, նրա անունը Հիսուս պիտի դնես, նա մեծ պիտի լինի, բարձրյալի որդի պիտի կոչվի, Տեր Աստված նրան պիտի տա իր հոր Դավթի գահը, Հակոբի տան վրա հավիտյան պիտի թագավորի, նրա թագավորությունը վերջ պիտի չունենա»։ Մարիամը ասեց հրեշտակին, ինչպես պիտի լինի այդ բանը, որովհետև ես այլ մարդ չեմ գիտեր։ Հրեշտակը պատասխան տալով նրան ասեց. «Սուրբ Հոգին պիտի գա քեզ, բարձրյալի զորությունը քո վրա Հովանի պիտի լինի, ուստի այն քեզնից ծնանելու Սուրբը Աստծո որդի պիտի կոչվի»։ Հայերեն թարգմանեմ, լսեք ինչ ա գրած. «Ոնց պիտի լինի, ոնց պիտի լինի, ի՞նչ պիտի լինի»։ Հրեշտակը նրան ասում է. «Սուրբ Հոգի Աստվածը պիտի գա, բարձրյալի զորությունը քեզ Հովանի պիտի լինի վրետ, այն քեզնից ծնանելու Սուրբը Աստծո որդի պիտի լինի»։ Սուրբ երրորդությունը նայի, բարձրյալի զորությունը, Սուրբ Հոգին գալը և Աստծո որդու ներկայությունը Աստվածամոր մոտ։ Հետաքրքիր է, ինչ ասում Աստվածածինը. «Ահա ես տիրոջ աղախինն եմ, քո ասածիդ պես թող լինի ինձ»։ Սիրելի եղբայրներ և քույրեր, այս առաջի հանգրվանում Աստվածամոր մեզ տված մեծագույն պատգամը սա է. մենք պիտի կարողանանք մեր մոր նման, Աստվածածնի նման կարողանանք տիրոջը ասենք. «Թող քո ասածի նման լինի»։ Սա շատ դժվար բան է, երբեմն մենք հեշտ-հեշտ ասում ենք, բայց կյանքում չենք կարողանում կիրառել։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Ըստեղից շատ պարզա մի հայտնություն, տեսեք, Աստվածամայրն ինչ ասում, ասում է, «Ես տիրոջ աղախինն եմ»։ Ճար չի ասում, մեծ բաներ չի ասում, մեծ գաղափարներ չի արտահայտում։ Չեմ ան, Ռուսաստանում եթե ապրել եք, ես ապրել եմ, էլի, չգիտեմ լավ է, որ ապրել եմ, թե չէ, դրանց են, մեն, անգրագետ կնիք, նստես խոստնես պրոֆեսորի մտքեր կարտահայտի, անենց բարեր կասի կշշկրվես։ Բայց երբ որ գործնական մի հատ կյանքի են անցնում, դնում ես ինչ պրոֆեսոր, նեն գամիտ մարդիկ են, բայց խոսալուց ընեց բաներ կխոսեն, մի հատ դեպ պատմեմ։ Մի օր հյուր էի գնացել, ես, «Վայ, ես ինչ լավ է եկար»։ Որս, տեսա Սաղենը դեց, ասում, «Վախեցա»։ Ընկերսը նստած ջուր է խմում, գրաֆինգ ես լսնում էի, համար դու մի ասա սպիրտը, ես էլ, որ նայում եմ, ես կնանիք սենց հեշտ խմում են, ունքերը չէի չմբացնում, ես էլ կյանքում չեմ ամ սպիրտ խմած կապ, թե չէ, չէ խմել, մեծ մարդ է, ես սպիրտ ինչ խմես»։
Ասաց խմում էին, խմում էին, իրար վրա, դեսնում խմում, վայ ասում մի բաժակ էլ դու խմի։ Ուրեմն երբ որ ես խմեցի, սրանք ջոգող են, ասեց ես ջուրն էլ խմի, սաղել ջուրը, այդ ջուրը որ խմեի ես կփրկվեի, ջուրը որ չխմեցի, այդ սպիրտի բուղը արաղ չի էլ խփեց գլխիս, ասաց բժշկա, սկսի էլի խմեցի, անջատվա, իրեք օր հիվանդ պարկել եմ, ասեցին պտի պախմելիցալն ես, ինչ ըլնես, հա, այդ պտի էնի օրի խմես, այսինքը որ խոսան, չէ, ասես պրոֆեսոր են, այլ, այդ որ բանին խոսում են այդ դրանում, ինչ է, նորություններով այդ որ խոսում են, չէ, իսկականից են է խոսում դրա, աշխարի ամենահանճարեղ ժողովուրդը, բայց կյանքներին նայես, վախենում ես կողքները կանելու, տեսեք հիմա ես աստվածամայրը ինչ բանաձև առնում, ես աստծո աղախինն եմ, ես աստծո ծառան եմ, հենց այդ կերպարը առնում է իրա վրա, աստված սկսում է իրան օգտագործել, հիմա տես Հոսեփի հետ ինչ է կատարվում, ես երբ մեկ-մեկ մտացում եմ, ասում եմ, ես մամայի տեղն ունեի, կգնայի Հովսեփին, այդ տղա ես դու իմ հետ նշանված ես, բա դու գիտես ես ով եմ, ինձ հրեշտակը խոսել ասեն, ես բաներ չի ասում, հավատացեք, ես լռության մեջ Աստծուն մեծարելը մեծագույն առաքինությունն է, որ Աստված ուզում է մենք ձեռք բերենք այս աշխարհի մեջ, քանի ապրում ենք, Հիսուս Քրիստոսի ծնունդը այս կերպ եղա, Մաթևոսն է պատմում, նրա մայրը Մարիամ Հովսեփին նշարված, դեր իրարու քով չեկած, Սուրբ Հոգուից հղացած գտնվեց, Հովսեփ նրա այրը արդար մարդ լինելով, չուզելանով նրան խայտառակ անել, մտածեց, որ ծածկաբար արձակի, լսում ես, ի՞նչ են այր արդարանելը, որտեղ այրելու, չի տեսե անարագություն անելու, Աստվածամայրն բան չի պատմում, ի՞նչ անը, լուրան, արդարությունը որ տեղավոր, կերկուած վկրանի չէ մեղատես, համարդ ասմա, ասմա ես կանիքը սա հրը հետսը, նշանվածը սա, սա սրան ճանաչում, ես ինձ սրքի մեկը նա, ես ոնցը, ասմա ամենը լավնենա սրան գաղտնի բաժանվը, շատ հեշտ էր, հրյաների մոտ գաղտնի բաժանվելը, որտեմ նշանվելը ամուսնանալուն համարժեք մի բան էր, նշանը հետ տալը նույն ապահարզանն էր համարվամ։ Եվ երբ նա այս բանը մտացում էր, ահա տիրոջ հրեշտակը երազի մեջ երևաց անոր ու ասեց, Հովսեփ, Դավթի որդի, մի վախեցին Մարիամին իբր կին առնել է, որտեմ նրա ներսիդին ծնածը Սուրբ Հոգուց է, նա որդի պիտի ծնի, նրա անունը Հիսուս պիտի դնես, նա իր ժողովուրդը իրենց մեղքերից պիտի փրկի։ Եվ այս ամենը եղավ, որպեսի կատարվի տիրոջից ասվածը Մարգարեի միջոցով, ահակույսը պիտի հղանա, որդի պիտի ծնի, նրան Իմանուել պիտի կոչեն, որ թարգմանվում է Աստված մեզ հետ։ Ինչ գիտեր Հովսեփը, կամ այդ հայտնությունից հրեշտակի ինչ իմացավ, Աստվածամոր այդ խոնար վարքը, հնազանդ վարքը, Հովսեփին մի հատ մեծ ապացույց ցույց տվեց, որպեսի ինքը կարողանա հրեշտակի ձայնը լսի, ասում է այդ քո նշանացի փորի մեջ եղողը Աստված մարմնով հայտնված, սոսկալի մի հատ լուրը, սարսափելի մի նորություն, տիեզերական մի բան, Աստված Հովսեփին ասում է, այն Աստվածը, որ դուք սովորել եք, երկինք ու երկիր ստեղծող Աստվածը հիմա քո նշանացի փորի մեջը, մահացու մի բանը, նրանք շատերը մտածում են, այդ Հովսեփը կնոջ հետ ինչ-որ կենակցեց բան, այդ ինչ հլնող բանը, այդ Աստվածը,
շատ լուրջ բաներ կա, որ մենք պետք է մտածենք, որ մենք անհետացումների գիրկը չընկնենք։ Ուրեմն սա կարևոր մի հանգրվան էր, որ թե Եղիսաբեթը, որ հիշում եք անցյալ անգամ ասինք, թե Հոսեփը, աստվածամոր աղախին լինելու վրա սրանց կյանքը վերափոխվեց, սրանք նոր կյանք ստացան, նոր մարդ եղան, աստվածային զորությանը և էությանը հաղորդ լինելով։ Հետաքրքիրը Հիսուսի ծննդից հետո ինչ դեպքեր են լինում։ Ուրեմն թագավորները տեսնում են աստղը, շուռ են գալի, վեր են կանում, գալիս են Հրեաստան, գալիս են, մի խոսքով գտնում են Հիսուսին, տարօրինակ բաներ ալնում, որ ուզում եմ մի հատ իրար հետ կարդանք։ Տունը մտնելով տեսան Մանուկը իր մոր Մարիամի հետ, ընկան ու երկրպագություն արին, իրենց գանձերը բանալով ընծաներ տվին, ոսկի կնդրուկ և զմուրս։ Ուրեմն տեսեք ինչ են անում, մի քանի քայլ, որ սրանք անում են։ Նախ մտան տուն, տեսան Մարկանը իր մոր Մարիամի հետ, ընկան ու երկրպագեցին, թագավոր, մոգեր ասելով, հայերն էլ այդպես նահանգ են ունեցել, որտեղ չար են ստացանվել, մոգ, չէ, մոգ նահանգը։ Ես մարդիկ ընգնում են երկրպագել, ինչ ես, իրանց ճակատը գնում էին գետնի վրա, ասում էին դու աստված ես, երկրպագում են։ Անկեղ սրտով սրանք երկրպագություն են արել, այսինքն թագավոր մարդ եկել է երեխու երկրպագում, ասում է դու աստված ես, շատ մեծ ես մեզից, դու հավիտենական աստված ես, և նրա թագավորությունը վերջ պիրի չունենա։ Այստեղ մի հետաքրքիր բան է, և սրա գանձ, մանձ, իրանց ունեցածը թողել էին դրսում, ես չեմ ավատում ես թագավորը իմ ես պուճուր մատանու նման մի հատ մատանի լուրջ նվեր ա տվել, չէ, զմուրսել է, ոսկու գինին էր, բարաբար էր, և կնդրուկը շատ թանկ էր, կնդրուկը շատ թանկ համեմունքներով, հոտեղերներով, ուրմունքներով մշակված խունկն էր, հիշում էր, շատ թանկ բաներ էին, և ուրեմն սրանք այդ ամեն բանը դուրսը թողած, ընկան երկրպագեցին, հետո դուրս եկան, այդ իրանց նվերները բերեցին, տվեցին։ Ուրեմն երբ որ մենք գնում ենք տաճար, ամենից շատ, ամենից կարևորը երկրպագություն մատուցելն է Աստծուն, դրանից հետո մեր նվերները կարող ենք Աստծուն տալ։ Ես որ շեֆերի հետ գնում եմ եկեղեցի, ասում են դե փող դուր գցենք կանձանակը, ստիպված փողը իրանց եմ տալի, գցում են, հետո մենք երկրպագում ենք, չէ։ Այստեղ կարևոր մի հատ բան կա, սրանից հետո գալիս են հովիվները, որ ողջուն են Հիսուսին, այստեղ ուզում եմ մի հատ իրար հետ կարդանք, շատ հետաքրքիր, Աստված ես տոն օրերին շատ հետաքրքիր բաներ ա մեզ սովորեցնում, տեսա քիչ, այնտեղը հովիվներ կային դաշտի մեծ կանգնած, որոնք իրենց հոտերի գիշերվա պահպանությունն էին անում, տիրոջ հրեշտակը նրանց վրա իջավ, չէ ասում է հրեշտակը եկավ նրանց կողքը կանգնեց, հլը տես ինչա, ինձ նրանց վրա է իջե, ես հրեշտակ չեմ տեսել, չգիտեմ ով ա տեսել, ստի մարդ կա տեսել ա, հրեշտակը կարա մեր գողին իշնի, ինչ ասես կարա, ես չեմ տեսել, բայց ինչ ասես կարա, ու ես հրեշտակը հենց սրանց վրեն իչա, երեմ իրակ կվեցի, մանեի քեֆն է կա, տիրոչ պարքը նրանց բոլորդիքը ծակեց, ուրեմը կողքերը իշոր արտակարգ լույս եղավ, պատկերացես խեղջ հովիվների վիճակը, սրանք միշտ ոչխար էին տենում կամ էլ գել,
Համին լույսեր են տեսել գիշերվա մեջ։ Այդ լույսերը սքանչելի լույսեր էին։ Աստծո փառքն էր ծագել։ Խիստ շատ վախեցան, շատ էլ ճիշտ արին, չէ՞։ Հրեշտակը նրանց ասաց, մի վախեցեք, ահա ես ձեզ մեծ ուրախության ավետիս եմ տալի, որ բոլոր ժողովրդի պիտի լինի, ոտև այսօր փրկիչ ծնես Դավթի քաղաքի մեջ, որ օծյալ տեր է, ամենաես եկողներից, Հիսուսի ծնունդը ողջունողներից, ամենացածրը ով են, ես հովիվները, չէ պաշտոնով, սրանց ամենակ ասում էտի Քրիստոսն է։ Ուրեմն երբ որ Քրիստոսը մկրտվեց, շատ շատերը հրեաների մեջ գիտեին, որ ինքը Քրիստոսն է։ Հա՞։ Դրա համար ասում են, ուր է Քրիստոսը, հիշում եք, հաշվել էին մոտավոր 30 տարի, ասում են, հիմա պետք է հայտնվի, եւ ուր է Քրիստոսը։ Այո։ Այստեղ մեր համար շատ կարևոր մի հատ կետ կա։ Սրանք վեր են կենում, գալիս են, գտնում են Մարիամին ու Հովսեփին մսուրի մեջ պառկած մանկանը։ Երբ տեսան, այս բոլոր բաները նրանց պատմեցին։ Ամենքը, որ լսում էին, կզարմանային այն բաների վրա, որոնք հովիվները իրենց կասում էին։ Բայց Մարիամ այս ամեն բաները կպահեր ու իր սրտի մեջ կմտածեր։ Այսօրվա մեր բուն խոսքը սա է։ Ստեից հետո Մարիամը վերակենում երեխու 40 տանում, չէ՞, տանում են տաճար, հա՞։ Բայց ինչ էր անում։ Մենք երբ որ ավետարանը պահում ենք, ավետարանը պահում ենք մեր մտքի մեջ։ Մանը լսում ես, ավետարանը մեր այս ուղեղի մտքի մեջ ենք պահում։ Բայց Մարիամը պահոստի հետաքրքիր տեղ գիտեր։ Մարիամը պահում էր իր սրտի մեջ։ Հիմա վերակենում, հիշում եք ամուսնու հետ 45-ին վեր են գնում Հիսուսին տանում են տաճար։ Այդ ժամանակ Սուրբ Հոգի Աստվածը տաճար է բերում նաև Սիմոնի, հետո Աննայի, չէ՞։ Տեսեք սրտի մեջ պահում այս խոսքը։ Բայց սրտի մեջ մի հատ ուրիշ բան էլ առնում։ Ես Սիմոն ծերունին իրան բաները ասում, շատ ծանր, ասում է քո սրտից, ես ասում ես երեխեն Իսրայելի փրկությունն է, Տեր ասում արձակի ինձ, որ մեռնեմ գնամ, հիշում եք, բայց ասում է Մարիամին, շուտ է գալի Մարիամին, պատկան ունի, ասում է, այ աղջիկ, ես ինչ եմ տերել, թուրը պտի բսկտի սիրտը։ Օրինակ մենք միշտ մտածում ենք, Հիսուսին խփեցին, ձեր առա, ծաղրեցին, Հիսուսին արում թապեց, հիշում ենք, չէ, անջամահել է նրան, մինչև սաճը բարձանալ է, հետո խաչեցին, չէ, հետո բարձացին խաչի վրա, այդ ամեն բանը բսկտում էր մամայի սիրտը։ Ինչ էր է։ Տեսեք հրեշտակը իրան ասում է, ծնծա եմ ուրախացի։ Ինչի վրա ուրախանար։ Որ մեզ դարը վշկերի մեջ, այդ Աստծո խոսքը իր սրտի մեջ պահող մարդը կարողացավ սիրով հանձն առնել ու տանել այս դժվարությունները։ Մենք այսօր Աստծո խոսքը բերում ենք այս բաները լսող յուրաքանչյուր մարդու, ասում ենք մեր մեջ էլ տարօրինակ բաներ են լինելու, քո կյանքում էլ տարօրինակ դժվարություններ են ընելու, բարդություններ են ընելու, անհաղթահարելի դժվարություններ են ընելու, եւ այս ամեն բանին դու կարող ես Քրիստոսով հաղթող լինել, եթե Աստծո խոսքը պահես ուղիղ սրտիդ մեջ, ուղիղ սրտիդ խորքը, ոչ թե մենակ մտքիդ մեջ։ Միշտ հիշեք,
հանճարեղ մարդիկ կան այսօր, աստվածաբաններ, ավետարանը գիտեն 5, 6, 10 լեզուներով, անես նրբություններ գիտեն, բայց հետը խոսես, ասում ես անաստված, ըստեղը, ըստեղ բան չկա, ուրեմն աստվածածինը մենք էլ ավետարանը երբ որ լսում ենք, մեր սրտի մեջ պիտի պահենք, եւ այս սրտի մեջ պահած խոսքը կարող է մեզ կենսական տալ, կյանք տալ, կյանք նվիրել, մեզ կարող է առաջնորդել, մեզ կարող է լուսավորել, մեզ կարող է Սուրբ Հոգիով քայլելու շնորհ պարգևի։ Սիրելիներ, Աստվածամոր ծննդի այս տոնի արթիվ մենք մի մաղթանք ունենք ձեզ, որ իր տված մեծագույն պատվերները կարողանանք սիրով կատարել։ Մի հատ էլ պատգամ հիշեցնեմ, երբ որ Կանայի հարսանիքն էր, մեզ բոլորիս Աստվածամայրը պատգամը տալ, ինչ ասում, ինչ Հիսուսը ասի, արեք, անթերի արեք, լավ արեք, ես առաջ որ սուրճ է եղում, հիմա էլ չեն թողնում, մեկ է կտենա սուրճ եփելուց Իտալիայի մասն էի մտածում, Ավստրալիայի, երևի դուք էլ, տանես ինչ հոգսեն, ինչ հոգսուններին, այլ ես ուզում կապում։ Ես մի օր Աստված ինձ ասեց, որ ես մեղք եմ գործել, եթե սուրճ ես եկում, պիտի լավ է քեզ, դու պիտի ուշադիր, դու պիտի կանգնես սուրճի փոխը, այդ բանը մի արա, անում ես լավ արա, ոնց արեցին ջուր լցողները, հիշում ես, լիքը լիքը լցվեցի, վերնեբերան լցվեցի, լավ արեցի, քիչ արա, լավ արա։ Եվ կտեսնենք, որ մի ուրիշ բան էլ ասեմ ձեզ Աստվածահոր պատգամից Կանայի հարսանիքից։ Դալի Աստվածահորն ասում են, գինին պրծել է, հարսանիքը կիսատա մնացել, որտեղ հարսանիքը ծիսական խմիչքներ կար, այսքան անգամ խմեին, ես որ փոքր էի, մեռել թաղելուց մեր գյուղում 3 անգամ էին խմում, 4-րդ խմել չկա, եւ համարում էին ալկոհոլիկի բան, հարցի էս մյուս կողմը, Աստվածամայրը Հիսուսին ասում է, գինին բրծել է, Հիսուսը ինչ ասում, ասում ինձ ու քեզ ինչ, հիշմեք, մեր հոգսը ոտիրին հենց այդ մարդիկ, ովքեր դժվարությունների առջև են, մենք ես սա աշխարհի Հայաստանում աղքատություն է այսօր 60-70% է, այն 70%-ի դոսը։ Մի հոգ կարանք օգնենք, ու մեր չենք կարա կարանք աղոտ քանենք, ուրեմն մեր հոգսը անկեղծ պտերնի մարդը, մեր ուշադրության կենտրոնը պտերնի մարդը, որ Աստծո պատկերը ու նմանությունը ունի։ Ես Հիսուսը ասում է, հլես Աստվածամոր խելքը չափեմ, ես արդեն դարել է 40-46 տարեկան, չէ, երբ որ Հիսուս 30 էր, չափես տեսա, ու շատ մեծա, հիշում եք են կինը, որ ընգել էր Հիսուսի հետևից, ես Իսրայելի տան համար եմ եկել, դու քանանացի ես, պետք չի տղաների հաց առնենք շների տան, ոյ, մեկը ընձի շուն ասեր, հա, բայց ես կնիկը չեր հավատը, որ մեկը նայրակ շուն ասեր, ինք հավատը մեր, որ Աստված ասեր, հարասեց, շներն էր, տղեքի հացի տականքներն էր տան, Հիսուս ասեց, համարդ ասեց, Հիսուս մեծ մաղպես կնիկը, հրյական օրենքով շատ վատ բան արել Հիսուսը, իրականությունը համաց գողներ ու ողով, և Աստված ողորմություն արեց։ Աստվածավոր պատգամի ես վերջի հանգրվանը, որ տեսա, Աստծո խոսքը սրտի մեջ պահածն է։ Ես ինչ գիտեմ, որ Աստվածամայր ավետարան անգիր գիտեր, ինչ գիտեմ, երբ որ ինքը կողմնակության աղոտ կանը, Աստծո փառքը տալի,
Ich habe mich nicht mehr so gut gemacht. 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 Ich habe mich nicht mehr so gut gemacht.